հաղորդում ռիսկի, շահույթի ու միլիարդների մասին։ Արթուն Փող է Նորայդ Մովսիսյանի և Սաթեն Միքայելյանի հետ, երբ փողն է աշխատում ձեզ համար, այլ ոչ թե դուք փողի։ Արթուն Փողեր հաղորդաշարն ենք շարունակում լրատվական ռադիոյի եթերում, այսօր մեզ Նորայրը պատմում է բացասական ընթացքով գործարքների մասին, որոնց ելքը պարտադիր չէ, որ միշտ լինի բացասական, այսինքն այսպես երկու բառով եթե ասենք, որ եւ դրանց կառավարման, դրանց կառավարման մասին, հա, որ միշտ չի, որ եթե այս պահին ինչ-որ թանկով բան ես գնել բորսայում, հիմա մի քիչ էժանացել է, դա միշտ չի նշանակում, որ դու ամեն դեպքում կորստով ես դուրս գալու։ Հիմա փորձենք հասկանալ, նախ դու միավոր ժամանակների մասին էիր ասում, այսինքն արդյունքը չափվում ենք միավոր ժամանակով, դա եւս ըստ յուրաքանչյուր տրեյդեր իր համար է որոշում, թե կա ինչ-որ ստանդարտներ, ասենք չեմ, ամսական հաշվարկ, երամսյակային, ոնց եք դուք ձեր հաշվարկները անում, յուրաքանչյուր ձեզ համար, հա, երևի։ Այո, բնականաբար, նու կախված է դա տվյալ տրեյդերի կամ տվյալ ֆոնդի պայմաններից, թե ինչ պայմաններով է աշխատում, ինչ պայմաններով է նախ ինչ ժամկետով գործարքները իրականացնում, որտեվ եթե մարդը օրական գործարքներով է աշխատում, այսինքն day trading-ով է զբաղվում, իր համար հաշվետու ժամանակահատվածը կարող է 1 օրը լինել, կամ ասենք 1 շաբաթ ենթադրենք, եւ նա շաբաթական արդյունքներ ամփոփի, եւ բնականաբար ավելի խոշոր ֆոնդերը կամ ավելի խոշոր մասշտաբում աշխատողները ավելի երկարաժամկետ են նայում այդ ամենին, եւ բնականաբար գործարքներն էլ ավելի երկարաժամկետ են լինում։ Ես այստեղ շատ կարևոր է խոսել հենց այն մասին, թե ի վերջո երբ է պետք դուրս գալ բացասական գործարքներից, բացասական ելքով, որովհետեւ եթե քեզ համար թույլատրելի կորստի սահմանը ենթադրենք 5%-ն է, 10% կամ 2%, դա դեռ չի նշանակում, որ անպայման պիտի հասնես, սպասես հասնի դրան եւ նոր դուրս գաս կամ ավտոմատ կերպով, ասենք, որտեվ լինում են ավտոմատացված համակարգեր, որ դու դնում ես այդ սահմանը եւ ինչ է լինի այդ սահմանում գործարքը փակվելու եւ կորուստը չի գերազանցելու այդ թույլատրելի սահմանը։ Այստեղ իհարկե շատ կարևոր է հասկանալ ինչ է կատարվել եւ ինչու իրադարձությունները չզարգացան այնպես, ինչպես պիտի զարգանային ըստ քո կանխատեսմամբ։ Եվ երկրորդ, ես կուզեմ ուղղակի մի պահ դուրս գանք այն ամեն ինչի մեջից, ինչի մասին մենք առհասարակ երբևէ, այլ թեկուզ հենց մեր հաղորդումների շրջանակներում խոսել ենք, այդ վերլուծությունների, կանխատեսումների, որոշումների եւ այլն եւ այլն։ Մեծ հաշվով ես հիմա միգուցե մի քիչ այնպես հեղափոխական բան ասեմ, բայց մեծ հաշվով, եթե շատ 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 մեծ նայենք, ոչ ոք էլ չգիտի ինչ է լինելու հաջորդ պահին։ Ես մի օրինակ կարող եմ բերել։ Եղել են, լինում են տարիներ, երբ ենթադրենք, սա իմ անձնական ուսումնասիրության արդյունքն եմ ասում, սա զուտ հետաքրքրության համար, մի օր այդպես դիտարկում էի եւ շատ հետաքրքիր արդյունքներ գտա։ Լինում են տարիներ, որ աշխարհի խոշորագույն ֆոնդերը, աշխարհի 100 խոշոր ֆոնդերը, տարվա տարին փակում են բացասական արդյունքներով, այսինքն նրանք եկամուտ չեն ունենում։ Ավելի կոնկրետ, 100 ֆոնդերից, ամենախոշոր 100 ֆոնդերից եկամուտով են փակում միայն 11-ը։ Եղել են այդպիսի տարիներ։ Այսինքն, իսկ դուք պատկերացնում եք, այդ խոշորագույն ֆոնդերի համար աշխատում են ինստիտուտներ, աշխատում են փորձագետների հսկայական խմբեր, այնտեղ կա ինֆորմացիայի այնպիսի ծավալ, որին 1%-ն ենք մենք ստանում որպես անհատներ, այնտեղ կան մշակված մեխանիզմներ եւ այլն եւ այլն եւ այլն, եւ այդ հսկա ինստիտուտները, որոնց տրամադրության տակ կա միլիարդավոր դոլարներ եւ 100 հազարավոր մարդկանց և ընկերությունների միջոցներ, նրանք տարին փակում են բացասական արդյունքով։ Բայց դա սանկացում չի նշանակում։ Չէ, ենթադրենք ունեցել են 2%, ասենք տարվա կտրվածքով 2% կորուստ։ Այսինքն, այստեղ խոսել, որ միշտ կարելի է դրական դուրս գալ եւ ես պիտի օրինակ պարտադիր միշտ դրական, դա մի քիչ այնպես երևակայական ժանրից է։ Այսինքն, սա ուղղակի որպես իրականություն պետք է ունենալ, եւ ավելին, այն 11-ը, ովքեր որ այդ 100-ից, ովքեր որ դրական արդյունքով էին փակել տարին, այդ 11-ից ընդամենը 3-ն էին, որ իրենց եկամուտը տարվա կտրվածքով, այդ տարվա կոնկրետ կտրվածքով գերազանցել էր 1%-ը։ Այսինքն, 8-ն էլ հազիվ 1% եկամտաբերություն էին ունեցել ամբողջ տարվա համար։
Դա ճգնաժամային տարի էր, թե կապ չունի ինչպիսի տարի լինի, որտեվ հա խոսքը իհարկե ճգնաժամային տարվա մասին է գնում, բայց այս դեպքում կապ չունի ինչպիսի տարի կլինի, որովհետև այնպես չի, որ ճգնաժամն էլ տենց հանկարծակի սկսվեց, որովհետև ոչինչ հենց այնպես չի լինում, եւ ամեն ինչ իր պատճառը ունի, եւ այդ հսկա ինստիտուտները բնականաբար ունեին նաեւ այդպիսի հաշվարկներ, կամ պետք է պատրաստ լինեին նաեւ այդպիսի սցենարների, բայց արդյոք որ լինում է այդպիսի ելք։ Այսինքն ես նորից հղում եմ անում այն հոգեբանության, որ դու ուղղակի գիտակցաբար նախ եւ առաջ պետք է պատրաստ լինես եւ իմանաս, որ կարող են լինել նաեւ այդպիսի ելքեր, եւ ոչ միայն դու, այլ յուրաքանչյուրը, ով որևէ կերպ առնչվում է տվյալ ոլորտին եւ տվյալ գործին, պիտի այդ գիտակցությունը ունենա։ Ես բերեցի, իդեպ այդ ֆոնդերի, ասենք, 1% կամ 2% կորուստը, դա մի ամբողջ պետության բյուջեի չափ փող է, փոքր պետության ինչ-որ։ Ասենք մեջ։ Հա, նումերի չափ չէ, ավելի փոքր, լավ, մի ամբողջ կարողություն է, ենթադրենք, կազմում է 100 միլիոն ամերիկյան դոլարի համարժեք գումար, օրինակի։ Հա, չէ, հսկայական դիլ։ Հա, իհարկե։ Սա այդ կոնբանի առումով, այդ գիտակցության առումով, որ շատ կարևոր է, որովհետև մի ուրիշ օրինակ վերեմ էլի, եթե նույնիսկ մենք ասենք ինչ-որ առօրյա գործողություն ասեմ, եթե նույնիսկ մենք մեքենա ենք վարում, այդ մեքենայի վարելու ամեն պահը իր մեջ ռիսկ ունի։ Որովհետև մենք ասենք մի քանի սանտիմետրի հեռավորությամբ հանդիպակաց մեքենաների հետ անցնում ենք փողոցով կամ մայրուղիների վրա, եւ ոչ ցածր արագություններով, իսկ որևէ փոքր շեղում կյանք արժի, այսինքն մենք չենք էլ մտածում դրա մասին, բայց մենք գիտենք, որ այդ ռիսկը կա, այսինքն չկա որևէ գործողություն մեր կյանքում, որը մենք անենք եւ որը իր մեջ ռիսկ չի առնակնում, որոշ դեպքերում ավելի մեծ, որոշ դեպքերում ավելի փոքր։ Այսինքն մտածել, որ չէ, ես այսինքն մերժել բացասական ելքերը եւ պատրաստ չլինել դրանց եւ չգիտակցել դրանք, դա անմտություն է եւ պետք է շուտապույց դադար տալ գործունեությանը եւ վերանայել մոտեցումներ։ Բայց միևնույն ժամանակ մշտապես այդ գիտակցումն էլ չէ պետք չի պահել։ Հա, իմանալ դրա մասին, բայց ես կարծում եմ, որ պետքա պահել։ Բայց դու գործարքը չես անում այդ բանով, այդ գիտակցումով։ Չէ, գործարք պիտի անես այդ գիտակցումը, որ կարա լինի հակառակը, որպեսզի դու մենք ունենում ենք երկու սցենար աշխատելու։ Լուրջ հոգեբանություն։ Յուրաքանչյուր գործարք անելու, յուրաքանչյուր ապրանք առնելուց մենք ունենում երկու սցենար։ Ինչ ենք անելու, եթե գները բարձրանան եւ մենք շահույթով ընթացք ունենանք, իսկ երբ ենք դուրս գալու, երբ ենք ամրագրելու մեր շահույթը, իսկ ինչքան ենք պահելու եւ այլն, մենք դրա ռազմավարությունը հստակ պիտի ունենանք, եւ հակառակը ինչ ենք անելու, եթե մենք բացասական ընթացք ենք ունենում, եթե մենք սпасելու ենք այնքան ինչեւ գնա մեր թույլատրելի սահմանը եւ այդպես մենք կորցնենք այն ինչ որ պատրաստ ենք կորցնենք, բայց հիշեցնում եմ, պատրաստ ենք կորցնենք մեկ գործարքի համար, իսկ դրա նման կարա լինի երկրորդը, երրորդը, չորրորդը, եւ ամեն ինչ շատ արագ վերջանա, եւ կամ արդյոք սпасելու ենք դրան, թե չէ, կամ կառավարումը սկսելու ենք շատ ավելի վաղ, քան բանը, եւ այստեղ է, որ մենք պիտի իմանանք այն կետ, եւ յուրաքանչյուր կառավարիչ եւ յուրաքանչյուր տրեյդեր պիտի իմանա, լավ, թույլատրելի կորուստի սահմանը հասկացանք, իսկ որն է այն կետը եւ որն է այն սահմանը, որտեղից մենք պիտի վերանայենք այդ գործարքը, որ որոշենք արդյոք անհրաժեշտ է պահել, թե չէ, եւ այստեղ է, որ անհրաժեշտություն է առաջանում գործարքների մեջ լինելուց շարունակական հետևել այն իրադարձություններին, որոնք կարող են ազդեցություն ունենալ տվյալ արժեթղթի կամ տվյալ ապրանքի գնի վրա, որովհետեւ գործարքից օր հետո, ամիս հետո կամ տարի հետո կարող են լինել այնպիսի իրադարձություն, որ փոխի իրավիճակը, եւ դու որոշում կասնես ավելի շուտ դուրս գաս թեկուս կորստով, քան հասնել այն մակարդակին, որը քեզ համար ըստեյության թույլատրելի էր, այսինքն կորուստների կառավարում կամ որոշ դեպքերում նաև կարելի ասել ռիսկերի կառավարումը հենց էս է, եւ երբ որ մենք խոսում ենք շարունակական աշխատանքի եւ ինֆորմացիայի շարունակական ուսումնասիրման մասին, հենց սա նկատի ունենք, եւ այստեղ իրականում
մի կողմ են գնում վերլուծությունների բոլոր են տեսակները, տեխնիկական վերլուծություն, մենք խոսել ենք այդ մասին, ֆունդամենտալ վերլուծություն եւ սա այն պահն է, երբ որ այդ ամեն ինչը մի կողմ է գնում, որովհետեւ ըստ էության դու գործակցել ես այդ վերլուծությունների արել եւ հաստատի դա չաշխատեց։ Այսինքն հիմա կորուստդ կառավարելու համար նորից պետք չի հղումանալ այդ նույն վերլուծություններին, որոնք չէին աշխատել եւ քեզ բերել էին կորուստի ընթացք։ Այստեղ պետք է սթափ գնահատել ներկա իրավիճակը եւ ապագան հնարավոր զարգացումներով եւ ես դրա կայացնել որոշում եւ այդ որոշումը ինչքան շուտ կայացվի այնքան լավ, որովհետեւ շուկան կանգ չի առնում եւ միչեվ դու մտածես զարգացումները գնալու են, ուստի անհրաժեշտ է որպեսզի ունենաս պատրաստի սցենարներ, որոնք իհարկե այդպես կարծրացած չեն, բայց պիտի որոշակի կանոններ գոնե պիտի ինքդ քո համար ունես։ Բայց դες եթե դու ունես այդ ուսումնասիրությունը, որը չաշխատեց, հիմա ինչի վրա հիմնվելով որոշաս, այ հիմա դուրս գամ, սպասեմ այն իմ սահմանած տոկոսին, թե հետո սպասեմ դրանց տոկոսը։ Պատճառը հետևանքային կապի, որ թե ինչու չաշխատեց, դա մեկ, և երկրորդ, գիտակցության, որ ինքը կարող էր նաև չաշխատել, ուղղակի չաշխատեց, որովհետև եթե ինչ-որ մի բան, եթե մենք այս լույսը վառում են եւ միշտ վառվում է եւ այդպես եղել է 1000 անգամ, դա դեռ չի նշանակում, որ 1001-րդ անգամ նորից վառվելու է։ Գործոնները բազմաթիվ կարող են լինել, պարտադիր չի մեխանիկական ինչ-որ վնասում լինի եւ բան, նաեւ կարող է դա լինի։ Այսինքն այդ գիտակցումով նախ, երկրորդ, որ կարող է եւ չաշխատել, երկրորդ, գտնել պատճառը, հասկանալ ինչու չաշխատեց, եւ երրորդ, միգուցե աշխատելու է, բայց ավելի ուշ, քան դու նախատեսել էիր, եւ այդ ավելի ուշը քեզ բերելու է այնքան կորուստ, որ արդեն քեզ համար ուշ է լինելու արդեն, որովհետեւ լինում են այդպիսի դեպքեր, դու գնում ես ընդհանրապես որևէ ապրանք, քո համար թույլատրելի կորուստի սահմանը 2%-ն է, այդ ապրանքը էժանանում է 2%, դու փակում ես գործարքը, կորցնում ես քո 2%-ը, ապրանքը էժանանում է եւս 0.5%, եւ հետո սկսում է կտրուկ թանկանալ։ Այսինքն հիմա այստեղ շատ կարևոր հարց է, դու չփակեիր 2%, 2.5%-ից բարձանալ եւ դու արդյունքում դրական ելքով դուրս գայիր, բայց մյուս կողմից էլ, բայց եթե 2.5%-ը դառնար 3, հետո 4, հետո 10, 20 եւ այլն, այսինքն այստեղ կարևոր է հասկանալ, թե որ դիրքից ես դու մտել գործարքի մեջ, եւ միգուցե փակես եւ վերանայես դիրքդ, ավելի ցածր գնից նորից մտնես գործարքի մեջ, եթե այնուամենայնիվ վստահ ես, որ այն վերլուծությունը, որը արել ես, դա աշխատելու է։ Եվ տեսեք, մենք նախորդ հաղորդմանն էլ խոսեցինք Brexit-ի մասին եւ դրա արդյունքների մասին, եւ բրիտանական ֆունտի ներկա վիճակի մասին, տեսեք, երբ արդյունքները հրապարակվելուց հետո հանրաքվեի ֆունտը սկսեց արժե զրկվել, անընդհատ ինչ-որ մակարդակների հասնելուց հետո մարդիկ մտածում էին, թե սա պատմական մակարդակ է, Էլսրոնից ներքև ուրիշն է, այսպիսին եղել է 5 տարի առաջ, 10 տարի առաջ, 15-20, չգիտեմ, վերջում գրանցվեց նվազագույն մակարդակ, ինչպիսին եղել էր արդեն 80-ականների իման, այսօր մենք ունենք բրիտանական ֆունտի ամերիկյան դոլարի հետ հարաբերակցության մակարդակ, ինչպես ինչ եղել երբևէ։ Հա, այսքան սպասվածից էլ ներքև։ Ահա, այսինքն այն, որ մենք գտնեինք պատմական ամենանվազագույն կետը եւ ասենք դե վեր, սա պատմական կետն է, այսինքն այն, որ տասնամյակներ շարունակ չեր եղել այդպիսի գին, ավելի ցածր, դա դեռ չի նշանակում, որ չի լինելու։ Այս գիտակցությունը պետք է պահպանել եւ այս կորուստները կառավարման ժամանակ, եւ պատճառը, ի վերջո, իսկ այստեղ ունենք պատճառ, եւ ինչ իմաստ ուներ փաստորեն պահել այդ գործարքը։ Այս գիտակցության մասին ենք խոսում։ Շատ լավ, դարձյալ ես ստիպված եմ քեզ ընդհատել, դարձյալ լուրեր լսելու ժամն է հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մենք կվերադառնանք ընդամենը մի քանի րոպեանց, իսկ մեր ռադիո դիտողներին դարձյալ հիշեցնեմ, որ հաղորդման հաջորդ հատվածների ակտիվ հղումը այս տեսանյութի ներքևի մասում է։